Ակտերը, որ ձեզ տվել էի ես, բոլոր տեղերում սկզբնական այդ հաճախությունները կարգավորված էին աճման կարգով։ Այդ դեպքում բերը պետք չեն, բերը հավասար են այերին։ Եթե հանկարծ խառը տրված լինի ձեզ, այսինքն առաջին թիվը P1-ը հանկարծ ավելի փոքր լինի P2-ից, այդ դեպքում դուք պիտի վերադասավորեք իրանց և կստացվի մի հատ տեղափոխություն, օրինակի համար A1-ը կարող է դառնա B4։ Դրա համար արդեն այդ հերթականության համար եք գրում, ուրեմն այն տեղում, որը որ ես ձեզ համար տվել էի մի հատ, հիշում եք, դամաշնому заданию 9 օրինակ էի տվել ինքս։ Այդտեղ էդի պետք էր եկել։ Օրինակի մեջ դուք տեղերը փոխել էիք, բայց տնային հենց հերթականությամբ էր։ Այո, իսկ ձեր քանի որ ձեզ տրված առաջադրանքների մեջ հերթականությամբ էր, A-ի կոդը ու B-ի կոդը նույնն են դառնում։ Այդ դա է հարցը։ Եթե հանկարծ հերթականությունը թարս լիներ, դա անհրաժեշտ, ոչ թե թարս լիներ, այլ շիտակ չլներ, էլի, կարգավորված չլնեին իրանք նվազման կարգով, ապա որովհետև այն տառը, որը որ ունի ավելի մեծ հաճախություն հանդիպելու, ինքը պիտի ունենա ավելի փոքր երկարությամբ կոդ։ Այս է հերթականություն։ Տեսեք, այնտեղ հետո վերջում էլ է երևում չէ, երբ որ մենք Հաֆմանն ենք անում, P1-ը մեծականոսար P2-ից եւ այն մեծականոսար P-նից, իսկ L1-ը փոքրական հավասար։ Այդ նույն բանը շնորհ ժամանակ էլ անցնում։ Իսկ եթե սկզբից կարգավորված չլինեն, դուք պիտի կարգավորեք։ Դրանով է պայմանավորված այդ B-երը։ Ձեր արածների մեջ եթե B-նել չանեիք, որևէ բան չկար։ Որովհետև առաջադրանքների մեջ արդեն կարգավորված էր տրված ձեզ։ Ահա, մենք էլ այս Հոֆմանը գրելուց, այդ ոնց որ հակառակն է, չէ՞, մենք վերջից գալիս ենք սկիզբ։ Դու նկատի ունես 10-րդ առաջադրանքը, թե 9-ը։ Չէ, բոլորի մեջ էլ կար, չէ, Կայդերովենի Հոֆմանը։ Հա, Հոֆմանի համար, հա, հերթական, դե տեսեք, Հոֆմանը, եթե դուք ծառի վրա, այո, վերջից սկիզբ եք գալիս, վերջը լինում է ծառի արմատը, հետո իջնում է ամեն քայլի։ Եթե ու տենց տարբեր ձևերով լինում, այդ ինչ որ կոնկրետ ձև ունի, որ տենց պիտի անենք, որտեվ մի հատի մեջ ես բաժանում եմ երկու մասերի, սենց ինքը շատ երկար ոնց որ չի լինում, կամ տեղա լինում վերջին երկու հատն եմ իրար հետ։ Ուզում եք, եթե հեծապտի կամ աշխատաբան դասի վերջում, կամ քո այսօրվա ուղարկածը ես պետք է գտնեմ, ուրեմն մի հատ նայենք միգուցե, հա։ Մի վարքյան։ Հա, որովհետև նայեցի ձեր օրինակը, հետը չէր համընկնում, ու չգիտեմ։ Հա, դե ես բոլորը չեմ ստուգել, դրա համար դժվարանում եմ ասել, ինչ պետք է լինի։ Exit full screen, մի վարքյան կներեք, թող երեխեքը մինչև հավաքվեն, հա, փորձեմ նայել էսի մեզ պետք չի։ Դե կարինը հիմա գտնեմ։ Էդի 9-րդն է, չէ՞ քո ասածը, դամաշնե задание 9։ Հա, 9-ը։ Ահա, 9-ի մեջ մի վարքյան գտնեմ, որ գցեմ էկրանին, երևա ավելի նորմալ։ 9-րդից դեստեղ ախագին շատ նկարներ են, 9-րդի։ Գիտեք որը, ընդեղ մի հատը դուք օրինակը գրել ուղարկել էիք։ Այդ դրա հետ որ համեմատեցի, հեսա կգտնեմ որ համարն է։ Դուք որ ասեք նկարով ձերը որ համարն է, որ համընկնում, հեսա ֆանոն եմ բացել ես, և դա կնայեմ հեսա մի րոպե։ Ֆանոն ինչ-որ մեկին նա։ Հա, բայց ֆանոն չէ, դու Հաֆմանն ես ուզում, չէ։ Հա, Հաֆմանն եմ ուզում։ Հաֆմանը տիլի վերջում երևի։ Շաշենուն բան։ 5-րդ, 6-րդ։ Ֆանոն։ Հա, Հաֆման հեսա։ Չէ, Հաֆմանը դու մի քիչ լավ ձևով չես արել։ Հաֆմանը դու ոնց որ արել ես այնպես, ոնց որ ֆանոն են անում։ Հաֆմանում դու պիտի
Երկու ամենափոքրերը իրար գումարես, ստացվածի տեղը գտնես։ Հետո 0.8, չգիտեմ, այս օրինակի մեջ համընկնում է, թե չէ, հենց այդ հաջորդը նայեմ։ Բայց Հաֆմանից դու մի հատ ես արել։ Չէ, բոլորինն էլ արել եմ 3 կոդն էլ։ Ամեն օրինակի համար 3-ն էլ անելով գնացել ես։ Հա, տենց եմ արել։ Հաֆմանինը ես մի հատ եմ ստեղ տեսնում, էդի 15-րդ նկարն է այնտեղ, որտեղ որ դու այն արուսակով չես արել, ոնց որ մենք անում էինք, այդ B1-երը չունես, ել ես կոդի Հաֆմանը, բայց այս գրածներդ ոնց որ նմանա բանին, Ֆանոյի արածին, 0403 չնայած կարող եմ լավ, երևի սրանք ես մանրամասն պետք է նայեմ, որ ասեմ։ Օրինակ, 5-րդը դուք գրել ուղարկել էիք, վերջինս հաշվը դուք ստանում եք 2.1, բայց ես 2.44 եմ ստացել։ Այդ թիվը կարող է, մի րոպե ես ճիշտ ասած կուզենամ կոդի կառուցումը տեսնեմ։ Կոդն էլ նման գծագիրը նույնը չեմ ստացել։ Այ եթե քո նկարի համարն ասես էդի որն է։ Հեսա նայեմ այդ նամակի մեջ։ Արագ եթե 9-րդն է, սա 10-ին պիտի անցնենք մենք։ Ես 9-ն էլ բացեմ։ Լավ, ես փորձեմ ներկայացնել մի հատ երեխեքին արդեն, բարով ձեզ ասենք բոլորին։ Դա բան բացեցի ես տեղ արդեն որ։ Հետո կգտնեմ կարինը չեղավ, դասի վերջում կնայենք էդի։ Так, երեխեք, բարով ձեզ։ 16 հոգի ենք։ Ինչ ես փորձեմ ներկայացնել, հա, մինչև այդ կարնը դու կգտնես։ Եվ բացի սրանից մյուս հարցերին պատասխանել։ Սուրամսի 20-ն է, չէ՞ արդեն։ Ավանյան Աննա։ Աննան ստեղ։ Բարև ձեզ։ Բարև։ Աննա, մի քիչ մնացել է, վերջինները չես ուղարկել, դու թե չեմ հասցրել նշել։ Ես այսօր 8-ն եմ ուղարկել, 9-10-ը պիտի ուղարկել։ 8-ը ուղարկել ես, ճիշտ է, լավ։ Այն հարցերին, կարևորը հարցերին անեք։ Այնան Մարիա։ Ահա, այստեղ ես Մարիա, ապրես դու ուղարկել էիր։ Դու կարծեմ 10-ն էլ էիր, չէ՞ ուղարկել Մարիա։ Հա, ուղարկել ես, այդտեղ պատրաստ դրել եմ ես 10-ը, որ հա, ապրես լավ արել էիր 10-ը։ Վահե։ Կավահեն։ Չատում գրեց։ Լավ։ Խաչատրյան Միրան։ Ներկա։ Հա, եղավ Միրան։ Միրան վերջիններից մնացել է, չէ՞ քեզ։ Ես 9 ու 10-ը չեմ բանարել։ 9 ու 10-ը, ճիշտ ես, մյուսներն ուղարկել։ Так, Արեն Մադատյան։ Ոյ, Արեն դու ահագին բան չես արել, չգիտեմ ինչի հետ մնացիր տենց։ Горденко Артём. Здесь. Здесь. Артём, у тебя осталось только 10-е? Да. Угу. Макарчан Самвел. Да. Սամվել քոնել է, չէ՞ մնացել վերջինները ոնց որ։ Հա։ Համբալյան Լիլիթ։ Լիլիթ։ Չկա Լիլիթն ու ահագին վատա հաճախել։ Մինասյան Ռոբերտ։ Ես Ռոբերտին տեսնելուց մենակ հիշում եմ, որ ինքը օլիմպիադաներին համասնակցեմ, բայց սենց ուսանող չի։ Երեխեք իմիջիալոց
Մենք Կիրակի օրը որ օլիմպիադա ունենք, ձերոնցից ցեզնից ովքեր որ տեղյակ չեն, թող տեղյակ լինեն, փորձեն, եթե վստահ են մասնակցեն։ Արամ Հարությունյան։ Չկա այս պահին Արամը։ Բաբայան Վարդան։ Здесь, я здесь. Здесь. Вархан, ты отправил только 10 остался у тебя. Ашхен. Ներկա։ Ашхեն դուր ես ասել 9 Ինձ մենակ 10-ը մնացել ուղարկեմ։ Մենակ 10 մնացել, հա։ Այսօր եթե հացեր կտրեք, Էմիլիա։ Ներկա։ Կոմոտելա Էմիլիա 10 մնացել։ Հա, 9 գրել եմ ես, բայց դեռ չեմ ուղարկել, ուղղակի ուզում Word-ով հավաքեմ, որտեղ տենց սիրուն չեմ գրել։ Լավ, տեսեք, շատ ժամանակից, բայց մենակ խնդրում եմ Ռաշիդյան, մեկ-մեկ այնտեղ մի հատ հես կա, թե ինչա ուղարկում եք, այդ մեկը չեմ կարող բացեմ։ Նկարների մեջ ինչ որ բանաֆոն տալ։ Սաքսյան Լևոն։ Առանց նայելու բացակայում դնում։ Ինչ ա եղել Լևոնին, երեխեք։ Տեղակ չեք։ Так, Կարինեն էստեղ է։ Էրնեստը։ Ներկա։ Ինքեր Փիլիպոսյան կնայք ես նոր կպահբանը Արամ Հարությունյանը։ Նոր 4-ից։ Հա, Արամ ջան, կան։ Բանը, Էրնեստը ներկա է։ Էրնեստ, դու էլ ոչինչ ման չես արել այսքան ժամանակ։ Հա, ես արդեն նամն եմ ես բանել, ուզում հավաքեմ ու գցեմ։ Դա միասին որ ուղարկես ոսպի ես տնեմ դրանք ստուգեմ, տենց պետք է ֆորմալ բան դառնա այդ, որպեսզի Հա, լավ, ես անում եմ։ էլի, հա։ Տենց որ չեք ստանա շատ բարձր միջին գնահատական։ Բացականը լիքն է, sense նայում եմ, սա բացակա է եղել լիքը։ Հիմա էլ տնայինները հետո մեկից գրելու ես ին։ Մելոան Էդգար։ Չկա Էդգարը։ Ներկա։ Ներկա ես, հա։ Հա։ Էդգար, կոննել ինչ 10-ը մնացեմ։ Հա, 10-ը կիսատ պրադերել եմ, այսօր վերջացնեմ։ Լավ, Սոֆիա։ Սոֆ չկա։ Սոֆյան բժշկի է։ Լավ, բացակա չդնենք հարգելի։ Գոհար, դիվոր ստելնի։ Էլի չատում ա գրում Գոհարը, որ բացակա լավ, ուղարկել էր այսօր։ Արությունյան Տիրուհի։ Լավչի։ Կազերան Էլեանորա։ Ներկա։ Կոնը 10-րդն է մնացել, հա։ Ահա։ Գրիգորյան Լևոն ասում եք դուրս է եկել և Արուստամյան Սերգեյ։ Սերգեյ։ Չկա։ Լավ հայկական կոմունիկը։ Սերգեյը ներկա է դրել, պրոստը չատում։ Հետո մետ ինչ։ Լավ գրեցի։ Так, եկեք անցնենք, ուրեմն երևի սենց անենք 9-րդ առաջադրանքից, եթե բացի Կարինեից որևէ մեկը հարց չունի, Կարինե դասի վերջում մի փոքր ոտներս կախկցենք, ես կասեմ, հա, դի որպեսզի գտնեմ ասեմ։ Ինչն էր քո սխալները։ Եթե 9-րդից էլի հարց կա, ապա խնդրեմ ասեք վերադառնամ 9-ին։ Չունի որևէ մեկը հարց 9-րդ առաջադրանքից։ Լավ, ոնց որ թե չէ, դե մի հատ չատում էլ տեսնեմ ինչ են։ Վահենա, Սերգեյնա։ Լավ։ Հիմա եկեք սենց, ոնց անենք չգիտեմ, ես կարող եմ հիմա մի հատ նորից պատմել ձեզ, մի հատ օրինակի վրա, ոնց ենք կառուցում Շենոն եմ ասում, Հեմինգի կոդերը։ Եվ հետո տնային աշխատանքների վրա ցույց տալ, այստեղ կան լավ գրած տնային աշխատանքներ, դրանց վրա որպեսզի սա հարցերը բանալվի։ Լավ կլինի, որ դուք սկզբից փորձեք հարց տալ, հա, ինչ հարցեր ունեք տակ, այստեղ այնքան շատ բան է բաց, որ հիմա եղեք մի վարքյան, որ բաներ փակեմ, թե չէ հետո որ սկսեցի այստեղ բացել, սա խառնվի իրար։
Եկան բաներ ենք բացել։ Հետի թումնա։ Կարինին այսի։ Այսի։ Ես կարինան ումանամ ինչ եմ։ Այսի թող մնա, բայց լավ, այսր անեմ։ Այսպես։ Այսի այդ կոտերներ։ Եկեք այսենց լավ, հիմա այս օրինակի վրա փորձեմ ասել, բայց իհարկե սպասում եմ ձեր հարցերին։ Ну, ճիշտն ասած ես նայելի երկրորդ խնդիրը 10-րդի, բայց այնտեղ ես մի քիչ խառնվեցի, որտեղ ինչպես ես հասկանում եմ, պետք է իրանք ինձ երկու հատ տիպի կոդ տան, չէ՞։ Սա մի վարքյան, հա։ Եթե այս օրինակի վրա հարցերը կտակ, ոչինչ, հիմա ես շեյր անեմ, այսենց անենք, հա։ Չէ, չէ։ Այսա։ Այսենց։ Նավ, այսենց մի հատ օրինակ, եթե չեմ սխալվում, սա 6-րդ առաջադրանքը պիտի լինի։ Հիմա ես փորձեմ նայել։ Значит, вот дано вот это слово. Айси. Надо построить код Хеминга для данного слова. Как это делать? Առաջի քայլից սկսած միգուցե տարերի կարող է հերթականությունը բան չանեմ, բայց ասեմ, լեկցիայի մեջ ոնց է ձեր մոտ գրած։ Այս երկարությունը n-ն է, չէ՞։ Եթե սրա վրա ես տեղ դայեմ, n-ը ինչի է ստեղ հավասար։ Ոնց որ 8 9 n-ը ստեղ հավասար է 9-ի։ Ուրեմն դուք պիտի тут девять разрядов. Код Хеминга, который вы построите, будет иметь большее количество разрядов. Значит, вот эти позиции, эти разряды называются информационными, которые мы понесем в таблицу. А те, которые дополнительно мы добавим, они называются корректирующими разрядами. Корректирующими. Они схацкавумен вечерели, Значит, мы берем наименьшее такое К, что n плюс К будет 2 в степени К. n плюс К должно быть меньше, чем 2 в степени К. Наибольшее такое К, для которого это имеет место. Давайте возьмем здесь что? n у нас равно 9. Если мы К возьмем равное, смотрите, если К 3 возьмем равно, что получится? 9 плюс 3, а здесь 2 в степени 3, не получится, это будет больше. От К берем равное 4. Это получается 9 плюс 4 меньше 16. Значит, К должно равняться 16. Ստեղ հարց կա այսքան տեղում երեխեք։ Կա 16 или 4? Մենք գտնում ենք այնպիսի K թիվ, որ n plus K-ն հələ փոքր է լինի 2-ի K աստիճանից։ Հնարավոր ամենամեծ sense K-ն ենք գտնում։ Այսենց։ Մենք պիտի K հատ կարգ ավելացնենք, էլի ստեղ։ Հիմա ինչ ենք անում, տեսեք։ Ուրեմն
в этой таблице те позиции, которые имеют вот другой цвет, зеленый цвет, это, значит, те, которые не имеют другого цвета, это альфа-1, альфа-2, альфа-3, альфа-4, альфа-5, альфа-6, альфа-7, альфа-8 и альфа-9. Ну, понятно, вот это слово у нас имеет длину 9. Ուրակ, այս բառը հեսա որ ներկել եմ։ Այդ բառը ունի 9 երկարություն, այս բառը հեսա։ Հետևաբար альфа 1 է հեսա, альфа 2 է հեսա, եւ այլն, այսինքն альфа 9. Вот эти слова мы помещаем в такую таблицу, не поменяя последовательности этих нулей и единиц, мы их помещаем в тех клетках, номера которых не представляют степень двойки. А те клетки, которые представляют степень двойки, 2 в нулевой степени, 2 в первой степени, 2 во второй степени, 2 в третьей степени, да, мы их сохраняем для корректирующих разрядов. Остальные помещаем вот здесь. Вот эта последовательность, которая получается, называется, мы обозначили там через бета. Это бета-1, бета-2 и так далее, бета-13. Вот это бета-1, бета-13 будет код Хемминга для слова альфа-1, альфа-9. И этот код Хемминга имеет такое свойство, что, в общем, можно восстановить исходное сообщение. И смотрите, ինչա այս տաբլիցան ուրեմն կետոնան ձեզ պատմել, ես հատուկ նույն ձևի սարքեցի, որ բան չլի։ Ուրեմն տեսեք, բոլոր այս տեղերում, որ գրել ենք, ոչ կանաչով ներկացներում նույն ալֆան է գրած։ Մյուս տեղերում այս կարմիրները, որ գրած է, մենք չունենք, սկզբից դրանք դատարկ են։ Ես երկրորդ օրինակի վրա այդպես կանեմ, այդտեղները դատարկ է։ Что мы делаем? Значит, мы составляем или же происходит следующее. Мы складываем все те элементы этой строки первый раз в первой последовательности, индексы которых нечетные числа. То есть մեկ, աստղանիշ դրած 1, 3, 5, 7, 9, 11, 13. Что за эта последовательность? Это последовательность натуральных чисел, которые являются нечетными. Но нечетное число это то же самое, что в двоичном представлении этого числа на последнем разряде у него написана единица. То есть первая последовательность по теории, что идет там, это последовательность всех индексов, двоичное разложение которых в последней позиции содержит единицу. То есть при делении на 2 остается остаток 1. Երկրորդ տողում մեր մոտ այստեղ звездочки стоят на тех местах, соответствующие индексы которых при делении на 4 дают остаток 2 или 3, больше половины. В общем случае, это при делении на 2 в степени и полученный остаток больше или равно, чем 2 в степени и минус 1, или то же самое, что если это число разложить в двоичную систему, в последней позиции с конца написана единица. Այդտեսեք, ստեղ ինչ է, 2-3, 2-3-ը, որ ես 4-ի վրա բաժանեմ, մնացորդը ելնում է 2-ից մեծ կամ հավասար։ Հաջորդը 6-7, 6-ը կամ 7-ը, որ բաժանեմ 4-ի վրա, մնացորդը կլինի 2 կամ 3, չէ, 1-2 չի լինի, բայց 0-1 չի լինի, նույնը ստեղ։ То есть ստացվում է 2 հատ գրեցիր, 2 հատ բաց թողեցիր, 2 հատ գրեցիր, 2 հատ բաց թողեցիր եւ այլն։ Следующей строке. Те числа, которые при делении на 8 дают остаток 4 или больше. Вот эти числа. 4, 5, 6, 7. Все они при делении на 8 дают остаток больше или равно, чем 4. И в последнем, вот это, которое при делении на 16, остаток 8 или больше. Это корректно можно сказать, что в двоичном разложении на последнем разряде, начиная с конца, да, на этом разряде написана единица. Теперь инча говорят, мы пишем такое уравнение. Бета-1 то число, которое должно записаться
Ну вот здесь, эсратера. Вместо этой звездочки, да? Գեր Ֆիլիպոսյան, իսկ մենք ինչի էինք հենց նայում 4-ը, 8-ը, 16-ը, որը թվերին է։ Որովհետև այստեղ կանաչով նշած են այն կարգերը, որոնց ինդեքսը 2-ի աստիճանը եւ դրանց արժեքները մենք չգիտենք, մենք մնացած արժեք, դրանք լրացուցիչ կարգեր են, դրանք ստուգելու համար կոնտրոլирующие ռեզուլտատի, որպեսզի հետո սխալը բռնենք մեր։ Այդ կարգերում դատարկա մնացել, մյուս տեղերում թվերը գրել ենք սա։ Տեսեք, այս 1, 1, 0, այս ինչ որ գրած է, բացի կարմիրներից, մնացածը համընկնում է AS ալֆայի հետ։ Նույն հերթականությամբ գրած է բոլորը։ Իսկ այն մյուսները, որոնք կարմիր են, դեռ նոր մենք պիտի գտնենք։ Եվ կանոնը մեզ ասում է, որ բետա 1, այսինքն բետա 1-ը այնա, որ ստեղ պիտի գրվի, գումարած, հետո գալիս է բետա 3, բետա 5, այս աստղանիշները ցույց են տալի, թե որ բետաները։ Այս աստղանիշը ցույց է տալի, որ սա պիտի գումարես, սա պիտի գումարես, սա պիտի գումարես, այսինքն որտեղ որ աստղանիշ է դրած, դրանք սա պիտի իրար այ այս մեկը սխալ արեցի, կներեք։ Սա պիտի գումարենք, չէ՞։ Մեկը սա։ Հիմա այդ թվերի գումարը ստեղ գրած է, բետային գումարած դա, գրում ենք հավասար 0-ի։ Բայց եթե ստեղ լուծենք, մենք բետան ստեղից գտնենք, մենք կգտնենք, որ բետա 1-ը հավասար է 0-ի, որովհետև ստեղ 4 հատ 1 կա, չէ։ Հենց բետա 1-ը ստացանք, գրում ենք այստեղ, այսի բետա 1-ի տեղն է գրեցինք։ Հետո որոշում ենք բետա 2-ը։ Բետա 2-ն էլ պիտի հավասարի արդեն ստեղ, այս հավասարությունից ենք գտնում։ Բետա 2 գումարած 1, գումարած 1, գումարած 0, վերևն ենք նայելու, գումարած 1, գումարած 1, հեսա, դա էլ ենք գրում հավասար 0-ի, երեխեք ես նույնն է, որ բետա 2-ը գրեմ ես գումարին հավասար, ուրիշ տարբերակով տենց է, այսօրավար տենց եմ գրում, բայց որ դասախոսության մեջ գրած այդ նույն ձևով ուզում անեմ։ Բայց մի բան կարամ հարցնեմ, ընկեր Ֆիլիպոսյան, եթե մեր մոտ լիներ բետա 2 պլյուս, ասենք 3 հատ 1, այդ մենք կգրեինք, որ հավասար է 1-ի ու բետա 2-ը կդառնար 1, Հա, եթե հանկարծ ստեղ կենտ լիներ մեկերի քանակը, բետա 2-ը կլներ 1։ Չգիտեմ, ինչ պատահականությամբ բոլորը 0 է դառը մեր մոտ։ Չէ, ստեղները մենք 0 պիտի գրենք։ Արդյունքը, այսի լուծում ենք, տեսեք, ստեղից բետա 1-ը, եթե ուզում եմ բետա 1-ը գտնեմ, չէ, այս բոլորը այն կողմ պիտի տանեմ, կամ թե չէ սենց 1 գումարած 1 տվեց 0, 1 գումարած 1 տվեց 0, բետա 1 գումարած 0-ն հավասար է 0-ի, ուրեմն բետա 1-ը հավասար է 0-ի։ Սա, այս գումարումը բոլոր երկուական բանով է, ըստ մոդուլ 2-ով է, բոլոր գումարները։ Все суммы по модулю 2. И так получилось, что все четные числа тут, количество их. И так получается бета-2 тоже равно нулю. Бета-4, это не 3, а 4, потому что в четвертом разряде. Бета-3 это альфа-1, который заранее записано как 1. Նույն ձևի սա ենք հաշվում, նույն ձևի սա ենք հաշվում։ Այո, սա գործնականում ով որ տնայինը չի կարացել անի, ես խնդրում եմ էլի այստեղ փորձեք հարցնել ինչը պարզ չի, դուք կարայիք նայի դասախոսության անեք, բայց հիմա իրար հետ այսեն կենթանի խոսակցությամբ կարող ենք պարզել, ոչ մեկը թող չքաշվի։ Օրինակ բետա 8-ը, որը որ ստեղ է գրած, չէ, պիտի սենց իրար հետևից 8 հատ գրածի գումար լինի։ Որտեղ 16-ի վրա բաժանելուց 8 մնացորդ կլինեն 8-ից մինչև 15-ը։ Եվ սրանք բոլորը գումարում ենք 0, ինքը չկա սկզբից 0, 1, 1, 1, 1, սա գումարում եք, ստացվում է էլի 1։ Կամ շատ անգամ սենց են գրում, որ բետա 8-ը պետք է հավասարվի թե 7 հատի մնացած 7 հատի գումարի։ Լավ, դրանք գրելուց հետո մենք ստացանք n կոդը, ինչ որ գրված է այստեղ, տեսեք, այս է։ Ինչ է ստեղ կատարվել երեխեք։ Այս բառի մեջ, մեր սկզբնական բառի մեջ, կոպիտ ասած խցկել ենք ինչ որ նոր կարգեր։ Այս մեկը խցկած է, այս մեկը կարմիրները խցկած են։ Առաջին երկուսը էլի խցկած են, բայց սկզբից են ըլում։ Ու բոլոր այս կարմիրները այնպիսին են, որ իրանց համարը 2-ի աշճանը, 2-ի 0 աշճան, 2-ի 1 աշճան, 2-ի 2 աշճան, 2-ի 3 աշճան։ Սրանք մենք ավելացրեցինք։ Մեր սկզբնական ինֆորմացիան սա էր։ Տեսեք, вот эта информация передается по каналу связи. И в задаче
при p равно единице, вот в алгоритме Хеминга, в задаче Хеминга, возможно одно искажение, не больше. То есть одно из этих чисел может превратиться в противоположную, то есть 0 в единицу или единица в 0. Или не произойти ни одной ошибки. Ну, понятно, что если вы просто передадите это слово, и на той стороне, так сказать, получается некоторое слово, никто точно не может знать, какое слово было передано. Возможностей будет n плюс 1, если длина этого равно n. Потому что n позиций, в каждом из них по отдельности возможна ошибка, это n штук. И еще один вариант, когда ни одной ошибки не произошло. Ուտենցա չեք իմանա ինչա։ Բայց այս լրացուցիչներն էլ հետը որ ուղարկում եք, ձեզ միարժեքորեն հնարավորություն է տրվում բացել թե ինչ է ուղարկված։ Ընտրեմ լսում եմ։ Վերջ այսքանն է, Էսի կառուցումն է Հեմինգի կոդի, այո, սա Հեմինգի կոդի կառուցումն է։ Ոնց կառուցենք։ Можно вопрос? Ձեր տնայինի մեջ կար для данного сообщения построить код Хеминга. Вот первый пункт, там 8 заданий было, как это построить. Вот примерно так строится. Строятся вот такие суммы, из них определяются бета-1, бета-2, бета-4, бета-8, и строится вот эта последовательность. Այս երկրորդ տողը որ գրած է, այս բետանա որ ես այդտեղ գրել եմ։ Բայց առաջի քայլում փաստորեն դուք հələ պետք է հաշվեք թե կանի կարգ գրեք։ Դուք n-ը դա սկզբնական բառի հաղորդագրության երկարությունն է, գտնում եք այնպիսի կաթիվ, որ n plus k-ն հələ փոքր լինի 2-ի k աստիճանից, որ բավարարի այս պայմանին, հա? Հետո արդեն այդքան տեղ եք պատրաստում եւ лерացնում եք вот эти информационные позиции вы заполняете через альфа, как я заполнил вот эти дополнил альфа, а вот корректирующие разряды считаем из этих систем уравнений. Фактически бета-1 равно бета-3 плюс бета-5 и так далее, вот вся эта сумма. Լավ. Հիմա մյուս կողմն էլ եկեք ասեմ սրա. Ենթադրենք sense մի հատ բառ ունեմ. Вот это слово теперь мы передаем по каналу связи. Теперь для этого слова, если посчитать вот такие суммы, бета-1 плюс бета, то сначала сумму посчитать всех этих позиций, чисел, которые идут по первой последовательности, то есть по нечетным индексам. Потом по тем индексам, которые определены на 4, дают остаток больше или равно 2. Потом и так далее. Вот такие последовательности. Эти суммы все будут равны нулю, согласны? Բայց բետա-1-ը նենց որոշեցի, որ այս գումարը 0 լինի։ Հիմա սրա մեջ, եթե ես ուղարկեմ, կլինի 0։ Այսինքն տեսեք ինչ է ստացվում, երեխեք, որ ոչ ամեն մի հաջորդականություն է Հեմինգի կոդ։ Եթե դուք ուղարկում եք հիմա ինչ-որ հաղորդագրություն, որ передаете какое-то слово, это слово заранее гарантировано, что у него есть такое свойство, что если взять сумму этих чисел, стоящих на нечетных местах, будет 0. Сумма во второй последовательности, то есть второе, третье, там, не знаю, шестое, седьмое и так далее, это тоже будет 0. То есть какие-то закономерности здесь сохранены, и эти закономерности именно заключаются в системе этих уравнений. Страница 0. Иманек, но если в одной позиции у вас будет искажение, то есть где-то одно из этих чисел, предположим, меняется. Ну там, կամ մարդկային սխալի պատճառով, կամ չգիտեմ, աղմուկի պատճառով, ինչ որ մեկը սրանցից դարել է հակառակը։ Ապա մեկը այն ինչ որ ստացվել է, մեզ հնարավորություն է տալիս միարժեքորեն վերականգնել այս ալֆան, այս ալֆան։ Եվ հիմա այս նույն օրինակի վրա ես դա կանեմ։ Пусть вот что происходит, посмотрите.
у нас по каналу связи передается какое-то это сообщение, вот это сообщение, это уже код Хеминга, и в каком-то разряде произошла ошибка. Ես ենթադրել եմ sense, collective դուք ասեիք, կարանք փոխենք ոնց ուզենք, որ 9-րդ կարգում փոխվել է։ Տեսեք, եթե դուք ստեղ ճիշտ նայեք 13 հատա, չէ՞, այս երկարությունը մեր 15-ը այնտեղ 13 հա, չէ՞։ Ուրեմն 9-րդը որը կլի 13, 12, 11, 19, 9-ը սա կարմիրի 8-ն էր։ Ուրեմն 9-րդ տեղում գրած էր 0։ Ենթադրենք, թե 9-րդ տեղում 1 ենք ընդունել։ Այ հիմա մենք ընդունել ենք այս հաղորդագրությունը, որ կա այս տողում, այս հաղորդագրությունն ենք ընդունել։ Եվ մենք պիտի արդեն մենակ սա ունենալով ստանանք 9 թիվը, այսինքն ինչ-որ գումարներ կազմելով կստանանք մի հատ թիվ, որը մեզ կասի, թե այս հաղորդագրության մեջ իրականում, երբ որ նոր հաղորդում էինք, որ կարգում էր, որ ուրիշ բան է եղել, քան ստեղ։ Եթե սխալ է եղել, դիմանանք որտեղ է եղել սխալը եւ որ կարգում եւ ինչ սխալ։ Հասկանալի է։ Այսի ունենք մենք փաստորեն ստեղ 0 էր եղել, բայց ստացել ենք 1։ Հիմա սրանից ելնելով մենք գումարներ, այս անգամ 0-ով կկազմենք այդ գումարները, որ երևա, եւ կստանանք թե որ կարգում է դա տեղի ունենում։ Մինչեւ հիմա հարց ունեք երեխեք։ Մենք պատահաբար ենք այդ 9 վերցնում։ Հա, ուզում եք փոխենք 9 սարքենք ուրիշ թիվ, այս գործողությունների, այսինքն 9-ն էլ հələ չեմ ստացել, այս իմ գործողությունների արդյունքում ես պիտի ստանամ 9 թիվը, եթե ստեղ փոփոխություններ եղել։ Հիմա եթե էսի հետ դնեմ 0, 9 փոխեմ 5-ով, այսինքն էսի 0 սարքեմ, այն ինչ որ կանեմ հետո տվածի վրա աշխատելով 5 կստացվի։ Դե վերեք գրել ենք 9-ը, հիմա դա բան չի։ Հայմիջալոց միշտ հարց են տալ երեխեքը, թե կարա դալեր 8-րդը։ Չէ՞ որ 8-րդ կարգը երեխեք, այդ բանա, կոպիտ ասած սարքած կարգ է, այդ 8-րդը մեր սրա մեջ չկար։ Կար արալներ։ Այդ դեպքում կստացվի, որ մի հատ սխալ է եղել, որը որ վերականգնելուց նշանակություն չունի, որ սխալ է եղել, մեկը սկզբնական ինֆորմացիան ճիշտ կվերականգնեինք։ Ինչ ենք անում։ Նայեք, ես սկսում եմ կազմել հետևյալ տիպի գումար։ Ես մի հատ գրեմ բետա 1, գումարած բետա 3, գումարած բետա 3։ 3 բետա 3, չէ՞։ Գումարած բետա 5 եւ այլն, այս գումարն եմ կազմելու։ Դե այդ գումարը կազմելու համար ինձ մոտ շատ հեշտ է, չէ՞ կազմելը, աստղանիշներ են դրած այդ տեղերում ստեղ։ Եկեք ես մի անգամից այդ գումարը կազմեմ, հա։ Այդ գումարը իմ մոտ ինչ կստացվի, այսինքն նայում եմ, պիտի գրեմ 0, գումարած, հաջորդը 1, հաջորդը էլի 1, հաջորդը 0, ստեղ եմ հասել, չէ՞, գումարած 1, այս 1-ն է էլի համահանողը, մենք կստանանք էդի, հետո էլի 1, և կարծես թե մի հատ էլ 1, այս թիվը պիտի 1, այս թիվը մեզ կարևոր է։ Պարզա 1-ը ոնց ստացված, սումը по нечетным индексам, получаемого кода։ Ուրեմն ստեղ գրում եմ 1, ես ես հատուկ սարքեցի, որ ստեղ գրեմ 1։ Հիմա երկրորդ սումման վերցնում եմ ըստ երկրորդ հաջորդականության, այս տեղներից։ Ինչ է, այս երկու աստղանիշները, որ դրած են, հենց այդ են երկրորդ հաջորդականությունն է։ 0 գումարած 1, գումարած մյուս երկու աստղանիշը, 1 գումարած 0, հիմա մյուս երկու աստղանիշը, 1 գումարած 1, այս գումարը ինչ տվեց, 0, որտև զույգ եմ, ստեղ գրեցի 0, հիմա հաջորդ հաջորդականությունը, հաջորդ հաջորդականությունը սա պիտի լինի, ուրեմն կունենամ
այստեղից սկսած չէ, բետա 4 գումարած եւ այլն։ Այսինքն կունենամ 0 գումարած, ասենց բարձրանում է 1 1 0, չէ։ 1 գումարած 1 գումարած 0։ Սա էլ դառավ 0 երեխեք, հա ոնց որ։ Ուրեմն ստել եմ գրում 0։ Եվ վերջինն էլ այս տողի եղածն է, այսի։ Եթե ուշադիր նայեմ 0 1 2 3 4 5 հատ 1 0 գումարած 1 գումարած 1 գումարած 1 գումարած 1 գումարած 1 հավասարը տվեց 1 ստեղ 1 հա դաժե հաջող չեմ վերցրել թիվը բայց ոչինչ տեսեք հիմա այս ինչ որ ստացվեց սա դուք պետք է կարդաք հակառակ կարգով այսպես այդ թիվը որ եղավ կլինի 1 0 0 1 չէ ինչ եմ ասում հաջող չեմ վերցրել որովհետև սիմետրիկ է հակա որ դուք թասել անեիք նույն պատասխանը կստանայիք այս թիվը Այսինքն միշտ ենք հակառակ կարդում իրան։ Ներքևից ենք հա վերցնելու թիվը տակից վերև Ընկեր Փիլիպոսյան, իսկ ինչի է աշխատում։ Լսում եմ Հա, ասում ես ինչի է աշխատում։ Ինչա մեր մոտ այդ բան հենց ստացվում ինդեքսը որտեղ պետքա փոխել։ Հա, էդի թեորիայի մեջ ապացուցել եք, տեսեք ոնց է։ Եթե մի րոպե Թեորիայի մեջ մանրամասն չէր գրած, չհասկացա ես։ Հա, պետք է նայելու։ Այս թիվը եղավ 9, չէ։ Հա։ Այս թիվը եղավ 9, այս էլ են մեր 9 թիվն է, որ մենք ունենք։ Այսինքն 9-րդ կարգում է։ Տեսեք, եթե մենք ոչ մի կարգում ոչինչ փոփոխած չլնեինք, ապա այս թիվը կստացվեր 0 Մարիամ։ Բա մենք այդ բետաները, բետա 1, բետա 3, բետա 4, բետա 8, այդպես որոշեցինք, չէ՞ որ այս գումարները դառնան 0 Խեմինգի կոդի մեջ։ Եվ եթե մենք ոչ մի կարգում ոչ մի փոփոխություն չանեինք, այսինքն այս փոփոխությունը չանեինք, ապա պարզա որ այս թիվը պետք է ստացվեր 0։ Որտեղ նույն բանը մենք 0 հաշվել ենք, 0 էլ դրել ենք մեջը։ Հիմա տեսեք, եթե որևէ կարգում լինում է փոփոխություն, որևէ կարգում, այդ կարգի ինդեքսը մասնակցում է բոլոր այն հաջորդականությունների մեջ, որը իր երկուական ներկայացման մեջ փոխել ենք։ Մոտավորապես այսպես պետք է ասել։ Դրա համար ստացվում է հենց այդ թիվը։ Եթե ստեղ մենք փոխեցինք, այս 1-ը, չէ, տեսեք, այս 1-ը 0 էր առաջ, ուրիշ գույնով անեի։ Եթե այս 1-ը 0 լիներ, այս գումարների մեջ, Մարիա, որտեղ որ ինքը մասնակցում էր, այդ տեղերում 0 կլներ, չէ, եւ հիմա դրանք 1 կլնեին։ Հիմա տեսեք, հիմա դրանք 1 դառան, առաջ 0 կլնեին, այս տեղում, օրինակ ստեղ։ Տեսեք 9 թիվը կենտ թիվ է։ Եթե 9 թվում է եղել փոփոխությունը, ուրեմն զույգ թիվը դառել է կենտ եւ ստեղ հայտնվել է 1։ Այդ եւ 9 թիվը 16-ի վրա բաժանից 8 մնացորդա տալիս, դրա համար ստեղ եղել է 1։ Մյուս թվերի վրա բաժանելիս իր մնացորդը կեսից փոքր է ալնում։ Այսինքն փոխում է մենակ այն տեղերում, որտեղ կեսից մեծ է մնացորդը, եւ այդ տեղերում հայտնվում է 1։ Մոտավորապես sense պիտի տան բացատրություն։ Ասում եմ, եթե որևէ իսկ արժանի եղած չլներ, այս թիվը կլներ 0։ Իսկ եթե թիվը ստացվում է 0, դա նշանակում է սխալ չի եղել։ Հիմա եթե որևէ կարգում եղել է 1, այդ կարգի երկուական ներկայացման մեջ եղած տողերում մի հատ փոփոխություն է տեղի ունենում, 0-ն դառնում է 1 եւ մենք ստանում ենք այդ թվի երկուական ներկայացումը։ Մի քիչ պետք է ինքնուրույն անանել հասկանալու համար էսի։ Հա, պատկերացրի ես։ Մոտավորապես է։ Ես դրա համար որոշեցի հենց մեր ձեռով անեինք, էլի, եթե մենք էսի փոխենք հիմա ջնջենք, այս 9 սարքենք մի հատ ուրիշ թիվ, էլի կարանք անենք, այս անգամ այս թիվը 5 կստացվի։ Մենակ էլի սիմետրիկ չվերցնեինք, էլի, որ բանը լեր, նույնը դառնար։ Մի բան էլի հարցնեմ, մենք սաղ կարայինք վերցնեինք բացի 1-ից, 2-ից, 4-ից, 8-ից։ Սկզբնական մեր ալֆա 1, ալֆա n-ը տեղադրում ենք այն տեղերում, որոնց ինդեքսը 2-ի աշճան չի։ Այո, այս դեպքում բոլորը բացի
Չէ, հիմա կարայինք վերցնենք փոխելու համար նկատի ունես, բալա։ Ահա, երկրորդ տեղը։ Դրանք էլ կարաք վերցնենք, կապ չունի։ Ուզում եք 8-ը վերցնենք, 8-ը վերցնենք 8 կստանանք։ Հա, բայց այստեղ չեմ վերջացրել, կներեք Վիվան ասեմ։ Տեսեք, մենք ստացանք 9։ Այդ տնային աշխատանքի մեջ ինչ էր, էլի հանձնարարությունը նայեք, եթե մենք մեր կոդը, որ ստացել ենք 9-ն է, այսինքն սրա մեջ 9-րդ կարգում պետք է փոփոխություն անենք։ Այսինքն, տեսեք, ստե 1-ով մենք ստուգեցինք, չէ՞։ Եթե ստե 1-ով ստուգեցինք, էսի պետք է վայ։ Էսի պետք է դարձնենք մենք 0։ Գույնը փոխելու չեմ անում, ոնց են անում։ Սա պետք է սարքենք մենք 0 երեխեք։ Էսի։ Նա։ Այսա դառնալու է 0։ Սրա 0 դառնալուց հետո, որպեսզի մենք վերականգնենք սկզբնական կոդը, պիտի վերցնենք բոլոր այն կարգերը, որոնք որ երկուսի աշճան չեն։ Այսինքն տեսեք սա։ Հիմա այս կետերը որ դրեցի, այս թիվն էլ իզուր աստեղ։ Լավ, կետերը որ դրեցի, ինչ է ստացել ունում եք։ 1, մի քիչ են ալֆային նայեք, այս ալֆան որ կա, չէ՞։ Ուրեմն պետք է ստացված լինի 1 1 1 0, տեսեք 1 1 1 0 հասայեց 0-ին, հետո 0 1 1 1 1 0 1 1 1 1. Мы восстановили исходное сообщение, которое до кодировки, до того, как построить код Хеминга, у нас было. У нас с самого начала что у нас было? У нас было слово альфа. От этого слова альфа мы получили слово бета, это код Хеминга. От слова бета мы получили слово бета-штрих. Это не то, что мы получили, в результате искажения получилось бета-штрих. Теперь ту процедуру, которую мы делали, из бета-штрих эта процедура восстановила бета, а мы еще из бета восстановили альфа, снимая, выкидывая вот те разряды, индексы которых есть степень двойки. У վերջնական պատասխանը լինում է ալֆան։ Այսինքն ձեր այդ աշխատանքի երկրորդ կեսում պահանջը այդպիսին է, ունենալով բետա շտրիխը վերականգնեք ալֆան։ Սա է։ Ուրիշ հարցեր եղեք։ Կամ սաղ պարզա, չգիտեմ, քանի հոգի ենք, 15 հոգի ենք, Մի բան հարցնեմ, այդ երկրորդ տաբլիցայի մեջ մենք աստղանիշների տեղերը վերցնում ենք նույնը ինչ առաջինի մեջ, հա? Հա, աստղանիշների տեղերը նույնն են։ Ուզում եք ես նաև դասախոսությունը գտնեմ այդտեղ ցույց տամ այդ մասերը, եթե այնտեղ որևէ բան պարզ չի նայենք երեխեք։ Ուրեմն աստղանիշների տեղերը հետևակ ձևով ալում, ցանկացած բնական թվերն են վերցնում, եկեք ուզում եք փորձենք նաև այդ տեղը մի հատ գտնեմ, մի րոպե կներեք։ Կերտոնամ դասախոսությունը որպեսզի երևի էսի կլինի, չէ։ Հա, կոդի Խեմինգը ոսա, կերտոնան դասախոսությունն է, որը դուք լսել եք։ Ну, ինչ ասվում ստեղ, որ если передается альфа-1, альфа-n, ну, один такой способ, что просто узнать, есть ошибка или нету. Если произошла одна ошибка, то сумма позиций отчетного перейдет на нечетное и наоборот. Но мы не узнаем, где находится эта ошибка. И еще такой способ, что взять каждую букву, передавать трижды.
передавать трижды, тогда если произойдет одна ошибка, у вас в каждой группе либо 3 одинаковых чисел, либо где-то 2 одинаковых, одно другое. И по методу голосования вы восстанавливаете первоначальное сообщение. Որովհետև եթե միտեղ ասխալելում, չէ, այդտեղ 0 է եղել, իսկ հիմա այդ երրյակի մեջ 2 0-ը մի հատ 1, ուրեմն այդտեղ պետք է 0 դարձնեք 1 ու բրցնեք։ Բայց սա վատ կողմ ունի, չէ, տեսեք ինչն է բանը։ Ինֆորմացիան 3 անգամ մեծացավ։ 3 անգամ երկարեցես բառի երկարությունը։ Նախ դա ստեղծում է դժվարություն, երկրորդ, եթե 3 անգամ շատ է, ապա կարող է սխալն 3 հատ լինի, ոչ թե մի հատ լինի։ Չէ՞ որ քանի հատ սխալ տեղի ունի, միգուցե կախված է նրանից, թե բառը ինչքանով է երկար։ Ու այնտեղից է սկսում այդ խնդիրը, вот задача оптимально в этом смысле оптимального кодирования, то есть минимальная избыточная информация, которая вводится сюда, чтобы было минимальным. Здесь мы что сделали? У нас было слово длины n, добавили 2n разрядов еще и получили 3n разрядное число, с которым уже нету проблем, мы однозначно восстанавливаем первоначальное число. Последовательность. Вот задача. Найти минимальное количество разрядов, для которых, которые можно добавить вот этому слову, и от него однозначно восстановить переданное сообщение, если количество ошибок не больше единицы. Ստեղ կարելի ասենց մի հատ բան ավելացնեմ, ես տեսեք երեխեք, հետո երևի գրել անկերտորն անեմ այդ տերոպտի գտնենք, բայց տեսնեմ եթե կա։ Լավ, եկեք սրանք ասեմ, հետո դրա մասին կասեմ։ Նույն բաներն ասվում են։ Ուրեմն ալգորիթմը որպես անենք, նոր բառ ենք ստանում m երկարությամբ n + k. Вот k дополнительные разряды. Наименьшее целое число, для которого выполняется вот это. Это каждое натуральное число имеет двоичное представление вот такого типа. Гамма k эти коэффициенты. Разобьем последовательность на k подпоследовательности следующим образом. S суммы мы берем по таким последовательностям. Посмотрите, последовательность. Последовательность нечетных чисел. Второе. Последовательность тех чисел, для которых гамма-2 равно единице. Гамма-2 это второе с конца число в двоичном разложении этого числа. А սրանցից որն էլ որ անեք, վերջից երկրորդը 1 կլինի։ Դե այդ նույնն է, որ 4-ի վրա բաժանելիս մնացորդը 2 կամ 3 կլինի։ Սրանք բոլորը նրանք են, որոնց համար գամման 3, այսինքն վերջից երրորդը 1 է։ Իսկ եթե վերջից երրորդը 1 է, դա նշանակում է 8-ի վրա բաժանելիս մնացածը 4 ավել կլինի եւ այլն։ Եվ վերջինը կլինի սա։ Այս բոլոր հաջորդականությունները սկսում են 2-ի աշճաններով երեխեք։ 2-ի 0 աշճան, 2-ի 1 աշճան, 2 աշճան, 2-ի -1 աշճան։ Եվ սրանց մեջ ուրիշ 2-ի k աստիճան տիպի թիվ չկա։ Բայց նույն թիվը կարող է համստեղ հանդիպի, համստեղ հանդիպի, համստեղ հանդիպի։ Ինչ է, տեսեք, 3-ը ստեղ էլ է հանդիպում, ստեղ էլ է հանդիպում։ Ու փաստորեն, տեսեք, Մարիա, մենք որ ասում ենք, ինչի է դա տենցելում, если число 3 встречается и здесь, в этой позиции и там стоит единица, այ դրանով է գալի։ Լավ։ Հետո ինչ ենք անում սրանից հետո։ Սրանից հետո вот бетаները պետք է անեն, խնդրեմ, бета-и это новый код хеминга, который принадлежит этому множеству, назовем контрольными членами, нажмем вот так ерегцем, вот контрольными те индексы которых от единицы, то есть 2 в степени, 1, 2, 4, 8, 16 и так далее. Ясно, что контрольных разрядов будет k. Вот это то, что мы добавили, вот эти разряды будут. И это будет вот избыточная информация, которую мы ввели. Հիմա եթե ուշադիր նայեք, ստեղ կան մի հատ հետ գնամ։ Ուրա։ Մի հատ հետ գնամ, հա։ Տեսեք կան որտեղից է որոշվում։
Համարյա թե լոգարիթմն է, չէ, կամ պետք է բերենք այս կողմ, մի քիչ ավելի մեծ է, քան լոգարիթմն է։ Իսկ մի քիչ առաջ մենք երբ որ եռապատկում էինք 2n ինֆորմացիա էինք ավելացնում, իսկ ստեղ շատ ավելի քիչ։ Հիմա եթե շարժվում ենք առաջ, ես այստեղ հիմա մի հատ բան եմ ասելու։ Տեսեք լավ, հիմա ես էլ նույն բանն ասում։ Альфа-3 равно альфа-1 равно бета-3, альфа-5 равно вот это. То есть в информационных разрядах мы размещаем последовательность альфа-1, альфа-n, не поменяя очередности этих чисел. Այսինքն альфа-1-ը բետա-3-ի վրա կլինի, альфа-2-ը բետա-5-ի։ Երկուսի աշճանները բաց ենք թողում մենք։ Ու ստանում ենք հետո հաշվում ենք արդեն այդ բետաները, բայց ես հիմա ստեղ այս այդ նույն տաբլիցանա որ կա, նույն քիչ ուրիշ օրինակի վրա ստե արած կերտոնանի մոտ։ Ես կուզենամ ստեղ sense մի հատ բան բացատրեմ, չգիտեմ ժամանակն է թե հետո դրա տեղը։ Նայեք, կամ եթե էտիկա դրա վրա ցույց տամ։ Դա մոտ ազատ տեղ գտնեմ, գրեմ կարող տեղը չգտնեմ։ Նայեք երեխեք, если у вас имеется ай штрихерна как раз, алгоритм обнаружения ошибки. Вот считаются те же самые суммы. Когда мы составляли коды Хемминга, везде здесь были равны нули, и эти бета-штрихи, бета определялись таким образом. Теперь, поскольку произошло искажение в некотором разряде, здесь появляется, не все числа будут равны нули. Появятся какие-то единицы. А единицы появятся только для тех чисел, в которых там, где произошло вот это искажение, там поменял в тех строках, где входит этот индекс. Прямо стенера փոխվում ու հետո հակառակերտականությամբ տալիս է այդ թիվը։ Բայց տեսեք, sense մի հատ բան։ Ես ունեմ այս թիվը, չէ, բետա1, բետա m։ Ստանում եմ բետա1', բետա m'։ Այս նույն թվից քանի հատ կարամ ստանամ, երեխեք։ S-ի, չէ, ստանում եմ S։ Քանի որ մի հատ բան կա, իսկաժենյա կա, ուրեմն դրանից կարող եմ ստանամ ես m պլյուս 1 հատ։ Այսինքն, այս նույն բետա1, բետա m-ից կարող եմ ստանամ օրինակ մի հատ սենց, բետա1 ժխտում, բետա2, բետա m։ Կարող եմ ստանալ հետևյալը, բետա1, բետա2 ժխտում, բետա m։ Եվ այլն, կարող եմ վերջինը ստանամ սա, բետա1, բետա2 եւ այլն, բետա m ժխտում։ Եվ վերջի վերջո, եթե բախտներս բերի, նույն բետա1, բետա m-ը։ Եթե ոչ մի հատ սխալ չի եղել։ Եղավ, հիմա նայեք, եթե հանկարծ երկու հատ, մի հատ ալֆա, մեկ սենց, մի հատ ալֆա ասեմ, մի հատ ուրիշ ալֆա էլ, մի հատ էլ ալֆա շտրիխ, հանկարծ կոդավորումը նենց անեինք, որ ալֆան ու ալֆա շտրիխը, ալֆա ու ալֆա շտրիխի համար սրանց ստացվածների մեջ մի հատը նույնը ալներ։ Вот если у нас имеется два различных слова, альфа и альфа-штрих, для которых мы строим код Хемминга, вот эти, из каждого могут возникнуть, в результате, когда мы получаем эти бета, могут получаться m плюс 1 штук. Среди этих m плюс 1 штук для альфа и для альфа-штрих не могут быть одинаковые. Ասկանում եք, եթե հանկարծ նույնը ստացվի համ ալֆայից, համ ալֆա-շտրիխից, ապա դուք այդ ստացածով չեք կարող ինի վերականգնեք։ Ուրեմն ինչ է ստացվում։ Այստեղ փաստորեն երկուսի տեսեք այստեղ m պլյուս 1 հատա չէ այստեղ ստացվել։ m պլյուս 1 հատա ստացվել։ Այս m պլյուս 1-ը եթե ես բազմապատկեմ ինչով երկուսի n աստիճանով սա պիտի լինի փոքր կամ հավասար
քան 2-ի m աստիճանը։ Այ հիմա եթե մենք ստեղից մեր մոտ ինչ է բանը m-ը հավասար է n + k, չէ՞։ M-ը հավասար է n + k։ Եթե մենք m-ի փոխարեն գրենք n + k ու կրճատենք n + 1 անգամ, մենք ստանանք այսպես բան, չէ՞, մենք ստանանք որ n + k-ն, այո, ավելի փոքր է լինելու 2-ի k աստիճանից, չէ՞։ Տեսեք ստացվում է այստեղից։ Եթե ես վերցնեմ ստեղ կրճատեմ, ստեղ ունենամ m ինչ է, m-ը n + k-ա, չէ՞, m-ը։ n + k + 1-ը փոքր կամ հավասար պիտի լինի 2-ի m - n աստիճանից, իսկ m - n-ը k-ի է հավասար։ Չէ՞ որ m-ը հավասար է n + k։ Ստացվեց n + k + 1-ը փոքր է կամ հավասար 2-ի k աստիճանից։ Այդ նույնն է որ էս։ Այստեղ խիստ անհավասարություն։ Այսինքն սրանով ինչ եմ ուզում ասեմ, որ այդքան հատ ռազրյակ, որ մենք ավելացրեցինք, անպայման պիտի ավելացնենք։ Դրանից քիչ ավելացնենք, չենք կարող ինֆորմացիան վերականգնենք։ Մյուս կողմից ապացուցեցինք, որ այդքանը հերիք է։ Այդ վերջին են դատողություններով, որ գտնում էինք այդ թիվը։ Ну, այստեղ այդ մոտավորապես այդ բաներն է գալի, բարձրային мы определили число вот так։ Այստեղ էլ արդեն յոտնա։ Այս այդ մասն է, որ ասում էինք, եթե գամմաները բոլոր 0 են, ապա не произошла ни одна ошибка. Пусть произошла ошибка на этом разряде, это не равно вот этому. Там, где бета и присутствует, гамма равно единице. Ну, гамма индекс. Այս մասն է, էլի, որտեղ որ բետային կա, այդ գամման փոխվում է, մեկ է դառնում։ Но по определению бета и присутствует, если двоичное разложение числа и в этом разряде содержит единицу. Մտնում է որևէ տողի մեջ բետային, եթե այդ երկուական ներկայացումը վերջից երրորդ կարգում 1 ունի։ Հետևաբար ստացվում է այս թվի ներկայացումը։ Կարճ է մի քիչ գրած, բայց սա է։ Լավ։ Եղեք հիմա սպասում եմ, ուրիշ ինչ հարց ունեք։ Այս պահը մի քիչ ուղղակիվան խառնեց, մի քիչ Մի րոպե բարձրացնեմ մի հատ էլ ասա, ես լավ չեմ լսում, մի րոպե։ Լսում եմ, Արամ դու ես։ Հա, ես եմ։ Ասում եմ, ուրեմն այսպես մենք ապացուցում ենք թե խա իրանց ոնց ինդեքսները գումարելով իրար, ստանում ենք մեր բանը։ Թիվը, հա։ Աստորեն այդ հիմնավորումն է, էլի ինչի է այդ թիվը ստացվում, որովհետև որտեղ որ մենք փոխել ենք, այդ թիվը մտնում է այն տողերի մեջ, որ իր երկուական ներկայացման մեջ այդ կարգում գրած է 1։ Առաջ սաղ 0-ներ էին գրած, հիմա մենակ այդ կարգերում է 1 ստացվում ու ստացվում է այդ թիվը հենց։ Այսինքն ստացվեց, որ այդքան հատ կարգ հաստատ պետք է, մյուս կողմից էլ այդքան հատ կարգով մենք կարողանում ենք վերականգնել։ Հետևաբար ստացվեց, որ այդ իմաստով օպտիմալություն կա ստեղ, вот это минимальная избыточная информация, которая вводится для того, ну, с условием, что можно было восстановить исходное сообщение. Ну, իհարկե, բայց եթե սխալների թիվը մեկից շատ է, այնտեղ խնդրեմ կա, վերջին կերտոնաների բաներած ես կարդացե, դրանք այս վարդությունների մեջ չեր մտնում, տենց խնդիր չեմ պատրաստել ճիշտ ասած։ Միգուցե կամ տեն։ Հիմա տեսեք, հələ ամենայն դեպս նայեք, ուրիշ ինչ հարց ունեք։ Ինձ մենակ հետաքրքիր է անպայման է մենք որ հաշվենք կայի չափը կան ինչին է հավասար չեն կարող ուղղակի գրենք մեր կոդը տենց նայելով Չէ անպայման սկզբից դուք կան պետք է գտնեք որ n + k երկարություն կունենա Հեմինգի կոդը եթե դուք կան չգտնեք ինչքան կան մեծ վերցնեք ինչ մեծ կոդեր գրեք չէ
Կան պիտի անպայման վերցնեք երեխեք։ Լավ։ Կան առաջի քայլը էդ է լինում n + կան փոքր է 2-ի k աստիճանից եւ փորձելով գտնում եք n k թիվը, համարյա թե լոգարիթմը, էլի, n k թիվը, որի դեպքում դա տեղի ունի։ n + k խիստ փոքր է, կամ n + k + 1-ը փոքր է կամ հավասար է, ես տարբերակին գնացի։ Լավ։ Ինչ ասենք մոտավորապես կարամ դաժե ես տնային աշխատանքի ուզում եք գցեմ էկրանի վրա պատասխաններով նայեք արդեն համարյա բան չի մնացել, որպեսզի ուղարկելուց առաջ ստուգեք, էլի։ Մի րոպե։ Չէ, էսի չի մի րոպե։ Ես 10 տանում եմ։ Լավ, սենց անեմ։ Ինձ թվում է, որ ձեր արածները նայելով, ստուգելով, համեմատելով ոնց որ թե այս տնային աշխատանքի համար եղել է սենց արդյունք գցեմ կարակ էկրանին վերցնեք, դա չի նշանակում ես պիտի արտագրեք, դիլուծեք, բայց ստուգելու համար է, ոնց որ գիրքը լի պատասխանը լինի, հա, կարծես թե ստերի մոտ ճիշտ լինի սրանք։ Հիմա ես էսի գցեմ, ովքեր որ չեն արել 10-րդ տնային աշխատանքը, ոնց որ թե սենց։ Տեսեք սենց հա, կարակ սկրինշոտ անեք կամ ինչ-որ մի բան, այսինքն էսի, это исходные слова, это слова, которые, это уже коды Хеминга, это бета, а вот эти, երևում է չէ որ գցել եմ երեխեք չերեղել է, Հա, երևում է։ Կարամ հիմա իջացնեմ ներքև, երկրորդ կեսն էլ նայեք։ Ну, մոտավորապես սենց, հա։ Այս էլ մյուս կեսն է։ Это исходное сообщение։ Բայց բաները, բարերը չկա գրած, հա, հեսա կողքերում գրած է։ Ошибка произошла в 3-м разряде, а исходное сообщение будет только один. То есть мы сами решаем, в каком месте. Вы должны сделать, я это ответ предлагаю. Значит, вот эту вторую процедуру, что я сделал, получил это число, վերջից հաշվելով գտանք, չէ՞։ Օրինակ, եթե այդ վարժության մեջ S-ը էր մերվա, բաս եթե մարածը որն էր, չկա ստե երևի, հա, դա ուրիշ է եղել։ Ես 9 պատահական արեցի, լավ։ Ենթանենք էս եք վերցնում, չէ՞, ինչ որ մեկը սրանցից, չգիտեմ։ Չի երևում։ Օրինակ 5-րդն է։ 5-րդը վերցրեցիք, ստեղ ինչ է 2, 4, 6, 7, n-ը 7 է։ N-ը 7-ը կան պետք է գտնեք։ Կան էլի 3 կլինի կարծես թե։ Հա, կան էլի 3 կլինի։ Չէ, կներեք, սխալ բաներ եմ ասում։ Ստեղ ամեն ինչ արած է, էսի արդեն n + կան է, էս առաջի վարությունն է, ներողություն եմ խնդրում։ Էսի արդեն m-ն է։ Այս n կոդն է, որը որ ստացվել է, n հաղորդել եք, ոնց որ ասած n մյուս կողմում ստացվել է։ Это полученное кодовое сообщение. Просто вам надо выяснить, вот эти слова, все эти слова являются кодом Хеминга. Но уже переданные. У них есть либо одна ошибка, либо нету ошибки. Es արդեն ստացվածն է։ Եթե սրա մեջ հաշվում եք ու հանգած կենտ տեղերիների գումարը չի տալիս 0 օրինակ, ուրեմն արդեն դրա մեջ սխալ կա։ Օրինակ ստեղծես 1-ին գումարած 0, տվեց 1, չէ։ Եթե իսկաժենի եղած չլներ, եթե դիլներ 0, որտեղ բոլորը պես դիլներ։ Այդպեսով մենք ստուգել ենք, որ երրորդ կարգում է եղել սխալ։ Երրորդ կարգը ուղղել ենք, այս 0-ն դարձրել ենք 1, հետո առաջի երկու հատը դեն ենք գցել, այդ 1-ն է լքել այս պատասխանը։ Կամ այս 1-ի մեջ։ Այս 1-ի մեջ ստուգել ենք, ստացվել է, որ երրորդ կարգում է եղել սխալը, այս։ Այդ 1-ը դարձրել ենք 0,
որից հետո առաջինը, երկրորդը եւ չորրորդը դեն ենք նետել, հա, ու ինչ է ստացվել, ստացվել է էս 0-1-0 բոլորի մեջ է դա էլի ստեղ ոնց է գտնում որ տեղա սխալը ապա այն պրոցեդուրան որ անում էինք որտեղ է սխալը մենք գտնում էինք երեխեք էսի ահա ժամանակ ոնց է մենք մենակ կոդ շեմինգը չունեինք մենք բան ունեինք նաեւ ոնց Չէ, ես քանի որ նոր էի արել այդ բանը, ասում էի ենթադրենք էսի տեղում է սխալ, չէ՞։ Ես տենց ասի, ենթադրենք էդի տեղում է սխալ։ Հիմա այստեղ, այս կարմիրը չի եղել սկզբից։ Կարմիրը չի եղել, մեծ որ վարությունը տված ալում առանց այս կարմիրի, այսենց։ Հա, ու այդ մենք աշխատացնում ենք, գտնում ենք 7 թիվը ինչ է 1 2 3 4 5 6 7 7-ը հատուկ մտ կարմիրով եմ ես նշել փոխում ենք այդ 0-ն դարձնում ենք 1 հետո ստեղ ռազրյադներից նրանց որոնց ինդեքսը 2-ի աշճանա դեն ենք նետում մնացած թիվը լուասա բազա էզևի ասա ստացվում Ես ոքի մեծ կարող ոքի ես մի քիչ չեմ պատկերացնում ոնց է ինձ սխալը գտնում ոնց մնաց դա հասկանում եմ ոնց է որ սխալը գտնում ենք այդ կարմիր նշածը բայց այդ կարմիրը չեմ պատկերացնում ոնց է գտնում ոնց են գտնում ես էլի են հինը պիտի բերեմ եւ ցույց տանք նրա վրա այ ուրիշ հարց թե ինչի է դա ստացվում այդ մասին մենք խոսացինք մի փոքր բայց հələ մի րոպե կներեք այն մի քիչ առաջ ես որ անում էի որտեղ էր Դաժե չնջել եմ թե չէ, չգիտեմ։ Այսա, դա վրան էլ ահագին խզբզած է, բայց ոչինչ։ Մենք միտեղ կգտնենք երևի անելու։ Հիմա շեյր արած չի, չէ, երեխեք մի հարկան։ Շեյր, այսի, ահա։ Դա, кто էսի։ Մենք ունենք սա, չէ։ Հիմա, ինչ ասեմ, ես եթե գրել եք կարամ ես ջնջեմ ստեղ նա ուրիշ օրինակ անեմ ես նույնի վրա կամ ցանկացած PDF-ի վրա անեմ ուրիշ օրինակ։ Չէ, ուղղակի հասկանում ոնց որ մենք ստեղ չենք տեսնում ենք, չէ՞ որ մոտ 1001 է, բայց օրիգինալում այնտեղ 000 է, 4-0 է։ Այդ դրանից չենք հասկանում, որ 9-րդում որ էսի սխալ է, այս խեմինգը։ Օրիգինալ, ուրեմն սենց է, 3 պրոցես այդում, տեսեք ստե ինչ եմ ցույց տվել ես արան։ Ես ասել եմ եղել է ալֆա, ալֆան դառել է բետա, բետան դառել է բետա շտրիխ։ Հիմա մենք այս վարությունը, որի մասին որ խոսում ենք, մենք ունենք մենակ բետա շտրիխը։ Սրանք մենք չունենք։ Դու ասում ես չեմ հասկանում ոնց եմ սրանից ելնելով, ես իմանում որտեղ է սխալն եղել, ուղղում ու ստանում ալֆան։ Այդ պրոցեդուրան կատարվում էր սենց, այսենց որ ասում էինք։ Արինատ ուզում ես փոքր օրինակի վրա, տեղ չկաստե կամ Էսի եթե պետք չէ, ես փակեմ մի րոպե։ Այսը պետք չի, չէ։ Սենց որ անեմ ինչ կբերի։ Չէ։ Ես պետք չի։ Լավ որ սենց էլ անեմ կտանի, չէ։ Սենց էլ շատ է պետք ջնջելու համար։ Ես կարամ եմ սենց ջնջեմ այսինք դա։
Գեր Փիլիպոսյան, մեկ էլ են ասում եք, որ m + կան պետքա փոքր լինի 2-ի աստիճանից։ Այդ կան պետքա մեր մոտ մինիմումը չէ լինի, ամենափոքր արժեքը։ Հա, փոքր, ես կարող եմ խոսքի մեջ մեծ ասեցի։ Փոքր։ Ահա, փոքր պետք է լինի, որովհետև շատ մեծ որ վերցնեք, հենա 2-ի կաշտանը այլ մեծ կլինի, էլի։ Հա։ Բարձ այդ իմ։ Այս էր, չէ՞։ Ну, երևի հիմա շեր կլինի արդեն մի րոպե։ Նույն բանը մի հատ էլ անեմ, որ տեղը լելի մեր մոտ։ Էսա չէ։ Եկեք։ Սենց։ Նա, ձեր ասած ինչ էր, որ ասում ես մենք ստեղ տեսնում ենք ինչ, որ կարգում ա եղել սխալը, դա ենք փորձում ուղղել, հա։ Արեստեք անենք։ Հիմա մենք ունենք այս ուրա մենք ունենք այս բառը, եկեք սենց անեմ։ Մենք ունենք այս բառը։ Հիմա այս բառի տեղը կարող է ցանկացած բառ երեխեք, ցանկացած բառ։ Մենք կարող ենք այդ տնային աշխատանքի որևէ ուրիշ բառ վերցնել ստեղ գրել։ Այ ուզում եք տնային աշխատանքից որևէ մի բան թելադրեք, կլասեք, ոչ երկար էլի։ Չգիտեմ, 5-րդ օրինակի համար, որ պետքա, ասում եմ, восстановить первоначальное сообщение, չէ՞։ Ես գտնեմ։ Դες 0 կարամ թելադրեմ։ Այն ոտ կա, եթե տենցա, չգիտեմ, 5-րդը եթե ես գրելու լինեմ, պետք է գրեմ այսպես բան, բերեցից դուստեղ 0 1 0 1 1 0 1 Սա մեր նշանակումներով որ վերցնենք ինչն է երեխեք бета штрихна есть. То есть мы получили такое сообщение. Мы хотим знать, что за это сообщение и на самом деле кто что передал. Որպես ես մենք գտնենք այս կրկնական сообщение, ես ինչ պիտի անեմ։ Составляю такие суммы. Ես ես նշելով անեմ 1 2 3 4. То есть будет 0 плюс 0 плюс 1 плюс 1 равно 0. Это у меня первое число. А если вы вереву я должен составить сумму для этого числа в таком виде. Значит, там, где остаток ասմենք պետք է լինի 2 ավել, չէ՞։ Այսինքն այս 2-ը ես իրար տիկում արեմ։ 2 հատ բաց պետք է թողեմ Այս երկուսը պետք է իրար կոմարեմ։ Տեսեք, бета 2, бета 3, бета 6, бета 7. Откуда 6, 7? Посмотрите, 6, 7, 2, 3. Откуда эти числа берутся? Это панельная или верчите ерортегу мек. Теперь составляю вот это число. Это число у меня будет 1 плюс 0 плюс 1 равно или 0. Очень хорошо. И третье, во всяком случае. Третье так, значит, мы берем երրորդ տեղը որտեղից է գալիս մեր մոտ, ստեղ, չէ՞։ 4-ից սկսած 4 հատ։ 1 2 3 4-ից սկսած 4 հատ 1 1 1 плюс 1 плюс 0 плюс 1։ Եթե որևէ բան նկատում եք, որ ինչի ասեք, խնդրում եմ։ Начиная с 4-го мы это написали. Извините, на одну минуту. Алло. Алло. А? А нет, неправильно звуки. Կներեք։ Հիմա այս թիվը ես այսպիսի ձևով պիտի կարդամ վերևից ներքև։ Այսինքն 1 0 0
1005 թիվա մեր մոտ 4 երեխեք։ Այո։ Ուրեմն 4-րդ կարգում տեղի է ունեցել սխալ։ Իրականում այդ սխալը որևէ ձևով չէր կարա ազդեր արդյունքի վրա, որտեղ 4-й разряд это все-таки не информационный, а корректирующий разряд. То есть теперь это число, то, что есть, я в 4-м разряде вот эту единицу должен поменять на 0. И у меня что получится? 0, 1, 0, 0, черта 0 саркетти, 1, 0, 1. Теперь в полученном коде я избавляюсь от этого и от 4-го тоже. Ну, так получилось, что разряд, в котором произошла ошибка, это разряд не информационный, а корректирующий. В итоге что у меня получится? Остальное то, что есть, будет этот код 0, 1, 0, 1. 0, 1, 0, 1. Հա? Ոնց որ ստացա։ Հələ մի հատ համեմատեք այդ պատասխանների հետ, որ ես ձեզ մի քիչ առաջ ցույց տվեցի։ Տենց է։ 0-1, это какой номер у меня был? Да, 5-й номер, вот, 0101. Ճիշտ է ստացվում։ Ну и պատասխանն է ստացվել։ Ես ուղղակի որպեսզի շփոթված չլինեմ։ Ընկեր Փիլիպոսյան, այդ պատասխանների մեջ պես ոնց որ 10 սխալ ա գրած։ 10-ը կարող է երեխեք, ուզում եք եթե ժամանակ ունենք անենք, հնարավոր է, բան չունեմ ասելու։ 10-ը լավ մեծ է, չէ՞։ Հա։ Այդ 10-ը, հա, այդ երկրորդ մասում է, չէ՞ Մարիա 10-ը։ Հեսա տեսնենք։ 10-ում փաստորեն սրանից ստացվել է սա, այստեղ ես գրել եմ, որ ошибка произошла в 14-м разе. А на самом деле не 14-м. Нет, в 14-м исходное сообщение другое. Может, но тогда это исправить очень легко. Если в 14-м правильно, остается нам... Если в 14-м разряде, нам что остается? Самим это можем делать. Мы должны отсюда... Надо исключить первое, второе, четвертое. У нас получится 1, 1 и 8. Մնացած ինչ կա պետք է արտա։ Այդ կարմիրը որ կա, սωστի 1 պետք է լինի, չէ։ Իրոք, հա, ինչ որ չի բռնում։ Ճիշտ եք ասում։ Ու կարճ է համել։ Ага, ինչ որ ուրիշ բան աստեղ գրած։ Какое сообщение было передано, դրա վերջում 1-եր պետք է լինեն։ Համաձայն եմ։ Ինչ որ բան են չի գրած։ Այսի դա զգուշացրեցիք, то есть ստեղ բան չկա անելու, 14-ի разряда պետք է հանեք, ոչ թե հանեք, 14-ի разряда մնում է 1։ Մի րոպե։ Փոխելու ենք 0, չէ։ Հա, փոխելու ենք 0, այս 14-րդը պետք է սարքենք 0, ու հետո առաջին, երկրորդ, 4-րդ, 8-րդը դենն ենք։ Երևի թե ամենավերջում պետք է լինի 1, թե ինտես պետք է գրեմ 0-ով, որ բանի վրա գրածը լինենք կարելի անեի։ Մյուսի վրա, եթե թելադրեք ընդեղ կարանք անենք, դուք էլ կարաք անեք, ու հանգիստ կստանանք ինչա։ Իր մոտ ոնց որ չէ ստացվել է այս մեկը։ Հա։ Կարեմ ասեմ գրեք։ Հեսա մի րոպե ես որպեսզի բոլորս տեսնենք, այդ թիվը մեր մոտ ձերով գրեմ, 10-րդն էր, ուրեմն այսպիսի տեսք ունի 10-րդը 0, 0, 1, 0, 1, 1, էլի 2 հատ 1, հետո մի հատ 0, և մեկերի քանակը 2, 4, 6 հատ, 1, 2, 3, 4, 5, 6, կարծես թե այսպես, 3, 6, 9, 12, 15. Лав, вот это 14 разряд. И вроде бы мы сказали, что в 14 разряде произошла ошибка.
Это означает, что вот этот разряд мы должны поменять на 0. После чего исключить те, которые, значит, непригодны нам. То есть, այսի պետք է հանեմ, սրանք չեն ելնելու, գցելու ենք Նիկոն, այսինքն խաչ քաշեմ, հա վրա։ Չորրորդը 5, 6, 7, 8, 8-րդը, այսինքն։ Ու այս մեկն էլ պետք է սարքեմ 0։ Այս դե լավ չէ արդեն։ Այս մի հատն էլ պետք է սարքեմ 0։ Հիմա սկսեմ արտագրել պատասխանը։ Պետք է լինի 1, 1, 1, 1, հետո 0, 1, 1, 1, 1, 0, 1։ Այսա։ Նորից ստուգեմ 1, 2, 4 հատ 1, 0, էլի 4 հատ 1, 0, 1։ Մարիա, այսպիսին է պատասխանը քո մոտ։ Հա։ Այսինքն երեխեք, այդ վարժության մեջ որ ցույց էի տալիս են Word-ային ֆայլում, չէ՞։ Այս ճիշտ արած, ошибка 14 разряде, но этот ответ написан неправильно. Ответ написан. Мы сейчас с вами получили истинный ответ, какой должно быть. А здесь, значит, это ошибка просто. Лав. Ну, տեսեք, ну, что нам остается? Вы по функциональным схемам у вас осталась одна лекция или 2 лекции? Кажется, одна. Одна лекция? Две. У вас в понедельник состоялась лекция в этот понедельник? Я не знаю. Да, была, но следующий во вторник будет уже последняя. Вон, еще одна лекция будет, нет? Одна лекция осталась. Остается только одна лекция. Тогда на эту тему примитивное домашнее задание я составлю, вам отправлю, это будет последний уже. Просто как найти сложность, схемы и так далее, или механик сложность функций. Просто чтобы это было практическое задание. Я сегодня-завтра сделаю это, отправлю. Там тоже очень легко. Вот эти доказательства, теорем Шеннона и так далее, для выполнения этого задания не нужно будет. Но зато вы обязательно должны знать и определение функциональной схемы, и сложности схемы, и сложности функций и так далее, и так далее. Вот будет это как раз практическое занятие на эту тему. И вроде это мы закончим. Ну, модуль у нас одно занятие не осталось после этого. Այսօր ամսի քանիսն է։ Ահա մի հատ ամնում ես։ Մի հատ դաս ամնում, չէ՞ մեզ երեխեք այնտեղ։ Ես, եք մի հատ կուղարկեմ, դուք դրանց նայելով հանգիստ կարականեք մյուս դասին էլ էդի քննարկենք, բոլոր հարցերը բանկանենք ու կխոսանք նաև մոդուլի կառուցվածքի մասին, ոնց ենք անցկացնում եւ այլն։ Այս տարբերակը։ Ну, լսում եմ, որևէ հարց ունեք երեխեք ինձ։ Հա, ես հիշեցի, ինձ մի հատ հարց մնացել էր, Կարինեն էր հարցնում 9-րդ տնային աշխատանքից, եթե ուրիշ հարց ունեք, փորձեք։ Փիլիպոսյան գտա այդ նկարը, 15-րդ նկարն է։ Քո նկարների, քո արածի մեջից, հա, 15-րդը։ Հա, որ ուղարկել եմ այդ նամակի մեջ 15-րդն։ Այս տեսնեմ ինչ սխալ ունես այդտեղ, որպեսզի նրա հետ համեմատեմ, էլի։ Մի վարքյան էդի։ Եթե Էսի չեք, ով որ չի ուզում, էսի լսի, չի ուզում ո՞րն է, լսեք էլի, եթե չեք արագ դուրս գա կարդեմ, բայց այս պետք է գտնեմ Կարինետի ուղղակի։ Մնացած բաները փակում եմ արդեն։
15-րդ ասում ես 19 Հենց նկարի անունն էլ է 15, ոնց որ սաղինը նույն անունով է սկսում, վերջին թիվը, դրանից 15 կա, չէ՞, հա։ Այսինքն thank you։ Հա, բայց ախր կոդի խախտմանը սենց որ արել ես։ Հիմա ես արի հասկանամ, թե ինչ ես արել։ Դու պիտի վերջի երկուսը գումարես իրար 0.8 կտա, եսի սրա հետ 0.8 կտա, հետո 0.6-ը վերցրել ես որի հետ։ Սենց լավ չի հասկացում, վերջի երկուսը որն է ստացել։ Ես սկզբից վերջին երկուսն եմ վերցրել, A7-ն ու A8-ը։ Ստացվել է 0.8։ Հետո մյուս ես վերցրել, ընդեղ էլ աստա։ Դրանք էլ եմ 0.8 ստացել։ Որից հետո դու ունեցար 0.8, չէ՞, 0.008, դուք 3 հատ դրանից ստացաք։ Հետո 2 հատ 0.08 իրար հետ կվերցնեիր։ Հա, հետո այդ երկուսը իրար հետ եմ վերցրել։ Չէ, մի րոպե, բա 0.06-ը։ 0.6-ը պիտի վերցնեիր 0.8-ի։ Հա, մի հատ այն մի 0.8-ի հետ, հետո այն մի 0.8-ի։ Բա ուրեմն դու 2 հատ 0.8 ստացար, մի հատ էլ 0.8 կա, եղավ 3 հատ 0.8, չէ՞։ Հաջորդ քայլին 0.6-ը պիտի վերցնես 0.8-երից մեկի հետ։ Իսկ 0.6-ը 0.8-ը որ վերցնես կստացի 0.14։ Ես այստեղ չեմ տեսնում այդ գրածը քումո։ Հա, ես գտա այդ պահն էի մոռացել։ Ես մի անգամից վերցրել եմ x1-ն ու x2-ը, 2.08-երը, ու դրանք իրար հետ վերցրել եմ 0.6-ի հետ։ Չէ, հասկանում ես, հենց այս սխեմայով մի քիչ հարմար չի։ Սենց ֆանոնը հարմար անել, ծառը սարքել, բայց դու նայիր այն, որ ես տնային, էսի որ համարն է տնայինի մեջ, Կարինե։ 5-րդն է։ 5-րդը, իսկ այն օրինակի մեջ ես որ արել եմ 6-ն եմ արել։ Չէ, կարծում 5-ն է։ Հիմա ես հետ էլ կգտնեմ, եթե բանակը գցեմ էկրանին 9-րդի մեջ էր, չէ, էդի։ Ուղղած կա ակոդը խախտման է հեսա մի րոպե։ Այդ առանձին էիք ուղարկել։ Առանձին ուղարկել եմ հեսա, այս կադը։ Հա, 5-րդն եմ ես արել, իսկ մեկ էլ տակը արել եմ 7-րդը, չէ, 6-րդը չկա։ Ես 7-րդն եմ արել, բայց դա չի հարցը։ Դուք գումարելով պետքա դրա տեղը գտնեք, տեղադրեք, այդ 5-րդի մեջ որ անում եմ, չէ, ենթադրենք ասենք, այս նույն ձևի դու կարաս անես վերև հանելով իրան։ Մի րոպե, այդ երեխեքից ուրիշներն էլ են արել, ես այս մի հատ նայեմ։ Այստեղ կա, կարծեմ, ով էր Մարիամն էր, կարծեմ, որ լրիվ արել է դրանք, եթե իր տնային աշխատանքը գտնեմ, ես կարող եմ հիմա ցույց տալ։